Երկու փորձառու, կենսափորձով, բավականին ծանրակշիռ կարգավիճակ ունեցող անձինք մի պարզամիտի գցել են իրենց արանքը։ Հիմա այս պարզամիտին, ասենք, Էրդողանը ասում է, իհարկե, ես երաշխավոր եմ, դու ուղղակի սա զիջի, սա տու, սա, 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 եւ որպեսզի այդ պահին չբացահայտվի խաղը Էրդողանի եւ Ալիևի, Ալիևը կեցվածք է դրսևորում, ինքը խիստ դժգոհ է Էրդողանի քայլերից։ Ինքը Հայաստանից տարածքներ է ուզում, փախստականների վերադարձ է ուզում, իսկ դրան խոչընդոտում է ով։ Էրդողանը։ Ահավասիկ խաղի իմաստը ես նորից մեկ անգամ եւս ասեմ, Հայաստանը առավելագույն, Փաշինյանը Հայաստանից ամեն ինչ պիտի տա Թուրքիային, ռուսական գործոն այստեղ զրոյացվի, մենք որևիցե պաշտպանիչ գործոն, որևիցե դաշնակից չենք ունենալու, եւ այդ խաղի հաջորդ փուլում Էրդողանը ահավասիկ կարող է Ալիևին ասել, այ հիմա քո ստանալու ժամանակն է, Հայաստանից տարածքներ օտար։